Ալեքսանդր Թամանյանը ոչ միայն վերածնեց 7 տարելուցից հետո մոռացված մեր ազգային ճարտարապետությունը, նա ստեղծեց նոր դասականության մի նոր ձև, հայկական դասականություն, որը աշխարհում գոյություն ունի։ Եվ բացել մի բարդ ընդհանրուց այդ ընդհանրը 3 հարկով կարողացավ մոնումենտալություն ստեղծել։ Եվ դա հարգելու փոխարեն, դա գնահատելու փոխարեն, այսօր այդ ամենը մենք նսեմացրել ենք Արագից բարձրարկերը, տեսնենք օրեցօր նոր կռունկներ, նոր երկաթ բետոնեսներ են բարձրանում այդ կառույցների ֆոնային հատվածում, եւ այդ ամենը ստվերել են հրապարակի իրական արժեքը, խլել են այդ մոնումենտալությունը, դոմինանտ ակցենտը տեղափոխել են լրիվ ուրիշ դաշտ, այդ ամբողջը ընդհանրեն նյութապաշտական եւ բռի կոմերցիոն շահ հետապնդող գեղագիտություն է, եւ այդ ֆոնի ներքո կարծում եմ նոր սերունդները փաստորեն։